Վարչապետը իր ելույթում ինչ ասել, այն ելույթին անդրադառնանք։ Եվ այո, ելույթից եմ ցիտում։ Երեք լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարը ինձ հրավիրել է սուրճխմելու և ես ընդունել եմ հրավերել, ես ինքս իջել եմ իմ նախկին աշխատասենյակը, որտեղ այժմ պարոն Մարությանն է նստում, և ես ուղիղ ասել եմ, որ այո, պարոն Մարության, մենք բոլորս ունեինք հիմքեր, որ դուք և ձեր գործունեությունը, այդ ոչ հոգեբանական, բարոյական բռնությունները և ոչ ֆիզիկական բռնությունները կործակելու պլանի մի անբաժանելի մասն է։ Եվ ես այսօր դիտելով առավոտյան թեյի ունեցածի տեսանկյունը մի պարզ հարց եմ տալիս ես։ Կներեք, որ այսպիսի մանրամասնությունների մեջ եմ ընկնում, բայց ստիպված եմ միջադեպը, որ դապարտել է տեղի ունեցել այնտեղ, մատով ցույց է տալիս, որ ասում է ինչի այդ Մարությանը իջել։ Ինչի իջավ, պատասխանը տվեցի ինչի եմ իջել ես։ Ես չեմ իջել Սասուն Միքայելյանի խփեմ, ես իջել եմ, որ ամբիոնի մոտ կամ ինչ չհրեն գցեն, կամ լավագույն ինձ ամբիոնի մոտ չխփեն, դեռ չէի ուզում այդ ամեն ինչը տեղի ունենա ամբիոնի հետևում։ Ես նացել եմ առաջ, որ Սասուն Միքայելյանին ասեմ գնա տեղը նստի, որ խոսեմ։ Հիմա Նիկոլ Փաշինյանի հայտարարության մասին։ Լրագրողները հարց են տալիս, ասում են, բա ասում եք ներքաղաքական հարց չեք խոսացել, բայց ի՞նչ եք ասում, բա։ Երբ որ Արցախի խնդրի վերաբերյալ ես իմ հարցը հետվեցի, Փաշինյանը իր պատասխանները տվեց, որ ես չեմ բացահայտելու, ես արեցի բրիֆինգ։ Այս պահին իմ բրիֆինգի ժամանակ ինչ ասել եմ, ես ասել եմ, որ շարակումները, որ Արցախում հողերը հանձնում են, բան, փաստաթուղթ են հենց հիմա քննարկում, բան, դրա հետ կապված ինչ ասել եմ ուժի մեջ, հա, այսինքն ես շարունակում եմ մնալ այն համոզմունքին, որ այս մասով մենք նորություն չունենք, այն ինչ կա իշխանությունը, ինչ ասել է դա։ Եթե ունենանք նորություն, առաջինը ես դրա մասին կխոսեմ, և եթե ինչ-որ փաստաթուղթ կոնկրետ սկսեն բանակցել, իշխանությունները կան խորհրդարան և մեզ կզեկուցեն դրա մասին։ Եթե այդ փաստաթուղթը, ինչին ես չեմ հավատում, փորձեն գաղտնի զեկուցել, մենք կիմանանք դա։ Հետևաբար որևէ անհանգստություն այդ մասով, ինչ երեք բրիֆինգին ասել եմ դա։ Ինձ հարց է տրվել, պարոն Մարության, ներքաղաքական քննարկում ունեցել եք, ասել եմ, ոչ, ես դռների հետևում ներքաղաքական քննարկումներ չեմ ունեցել։ Փաշինյանը, որ ասում է, ես Մարությանի աչքերի մեջ նայելով ասել եմ, որ այո, պարոն Մարության, մենք բոլորս ունենք հիմքեր, որ դուք եւ ձեր գործունեությունը, այդ ոչ հոգեբանական, բարոյական բռնությունները եւ վերջով ֆիզիկական բռնություններ գործակելու պլանի միանբաժանելի մասն է, ես այսօր դիտելով առողջության տեսանկյունից, Վարչապետը որևէ բան չի ասել ինձ, ինչ-որ ֆիզիկական, հոգեբանական, նևրոլինգվիստիկ բռնությունների մասին, որևէ խոսակցություն չի ել։ Ինձ ասել է, երբ որ այդ Լավրովի խոսակցությունը մենք ավարտեցինք, ինձ ասեց այդ մոն ինչի արված։ Ես ասեցի, տարական հարգանք հարց կա, նաև անդադար մեզ մեղադրում են ձեր թիմակիցները, որ «Այ, դուք ծախված եք, բան, այդ նույն պատմությունը ինչ-որ կա»։ Ինքն էլ ասեց, «Այո, իմ աշխերի մեջ նաև ասեց, այո, մենք կասկածում ենք, որ դու կարող ես նախորդ իշխանությունների հետ ինչ-որ կապել նման բան»։ Ես էլ ասեց, այսքան տարի հետո, եթե այս հարցը անդադար շարունակվեմ, դու ասում ես ուղիղ աշխերի մեջ նայելով, չէ՞, ես իր աշխերի մեջ ուղիղ նայելով ասեցի, Նիկոլ ջան, մենք բացառվում ենք, որ մեր ժողովրդի վստահությունը, մեր կրեդիտը որևէ մեկի ոտքի տակ մատաղանանք, դա բացառվում է։ Ու ես ասեցի, որ մենք մեզ պատկերացնենք որպես հաջորդ իշխանություն։ Եթե ձեզ թվում է, որ մենք ինչ-որ մեկին պետք է ծառայենք, որ այդ մեկը դա իշխանության, մոռացեք, դա բացառված բան է։ Մենք լինելու ենք հաջորդ իշխանություն։ Նիկոլ Փաշինյանը աչքերի մեջ նայելով։ Որևէ ռեակցիա չեղավ, զանգը տվեց խորհրդարանի, և ես իրան հանապարեցի։ Ես իրան ճանապարհեցի, ինքը դուրս եկավ, ասեց՝ «Սուրճ էին խմում, հարցերին չեն պատասխանում»։ Ես դուրս եկա, քանի որ ես իրան հրավիրել էի Արցախի հետ կապված հարցով, Արցախի հետ հարցով իմ ասելիքը ասեցի, և ես չեմ կարծում, որ ես պետք է հետո շարունակեի պատմել, ասեի նաև Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ մենք կասկածում ենք, բան։ Այդ Նիկոլ Փաշինյանը ամենուր ասում է դրա մասին։ Հիմա այստեղ ես կարծում եմ, որ նա ավելի շատ ծանր հետևանք ունեցել Փաշինյանի համար այն հանգամանքը, գնացել անալիզ են արել, ինչ ես չգիտեմ։ Իսկ հանդիպումում շատ նորմալ հանդիպում ա եղել, հանգիստ չէ։ Երեխեք ոնց են, տնեցիք ոնց են, ինչ գիտեմ, մի 5 րոպե էինք խոսում։ Այն որ իշխանությունը իմացել է, որ մենք ենք այլ ընտրանք, անդադար ամեն օր սիրելի հայրենակիցներ, ձեզ ասում է ինչ, ասում է, չեք ուզում մեզ, ամբյոնից է դերույթը կա, մեզ քշեք, թող Խաչատրյան Գագոնու Սերժը գա։ Բայց ով է ասել, որ ձեր այլ ընտրանքը Խաչատրյան Գագոնու Սերժ Սարգսյանն է։ Ով ասել, իրանք ասում են հանցագործներ են նախկինները, ու ասում են մեր այլ ընտրանքը հանցագործներն են։ Չեն ասում մեր այլ ընտրանքը կարող է լինի Լուսավոր Հայաստանը, չգիտեմ։ Եվ ես իր աչքերի մեջ նայում, ասում եմ, մենք գալիս ենք։ Հիմա կարող է դա են ծանր տալ, կարող է դա են գնացել անալիզ արել,
տաղատեղա խորը թաղված շանգլուխը, թե ինչա կատարվում։ Այնպես որ որևէ թաքնելու բան, որևէ մեկի չունենք, ես Արցախի մասին արեմ բրիֆինգ, որովհետև Արցախի համար եմ իրական չէ խոսալու։ Ինչ վերաբերում այդ բանին, ես չեմ կարծում, որ պետք է ասեի, հա, մեկը Նիկոլ Փաշինյանը ասավ, որ մենք շարունակում ենք կասկածել ձեզ։ Մենք շարունակում։ Իրանք շարունակ կասկածելով Վանաձորի ընտրությունային մեր դեմ պայքարում էին։ Ամեն ինչ արեցին հանրապետականները հաղթեցին։ Հետո եկան, բարիշեցին, Սասուն Միքայելյանը մեզ ներդրում ունի այդտեղ։ Ստեղծվեց Ելքդաշինքը։ Կասկածներով, կասկածելով փակ գաղտնի քննության ժամանակ ինձ ընտրում են Ելքդաշինքի առաջին համար։ Կասկածում էին։ Ես առաջնորդում եմ Ելքդաշինքը, 9 պատգամավորով կասեմ խորհրդարան։ Կասկածում, անկասկածում։ Մինչև այսօր կասկածում են ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, իսկ ով ասել, որ մենք պետք է ինչ որ մեկին ծառայեն, ինչ որ ինչ որ մարդիկ կան մեզ ծառայեն, բայց որ մենք ուրիշին ծառայենք, դա բացառված է։ Այդ նույն բաները իր աչքի մեջ նայում ասեցի, ասեցի, այսինքն մենք մեր վաստակը, մեր ժողովրդի վստահություն պետք է դնենք ինչ որ մեկի ոտքերի տակ։ Հիմա ելույթի ուրիշ հանգամանքներ եմ ուզում, էլի բացահայտենք, սա նախ ուզում ասել, որ սա ելույթ, սա վարչապետական ելույթ չի։ Սա հայտարարություն է, սա իշխանության վերջի հայտարարության ելույթն է, որ իրանց վերջը սկսվում է։ Մեկնարկում է իրանց վերջը, այսինքն իրանց վերջի ժամացույցը այս ելույթով հիմնադրվել է, այսինքն նաև այսօրվա տեղի ունեցածով։ Հիմա ինչ ասում։ Ելույթի մեջ գալիս ենք հետևյալ հանգրվանը։ Այո, այս ամեն ինչը կապ ունի Ապոլինի գույքի բռնականացման մասին օրենքի հետ։ Այս ամեն ինչը կապ ունի բազմաթիվ եւ բազմապիսի քրեական գործերի հետ, որովհետեւ երբ որ այդ գողացված միջոցները վերադարձնեն, բա որտեղից են իրենց թուլափայը ստանալու, թուլափայ ստացողները։ Հա, ես չեմ կարող այդքան ընդգնեմ, որ անարձագանք են թուլափայ մուլափայ, ինչ գիտեմ ու նկատի ունի։ Բայց ուզում եմ ասել հետեւյալը։ Ուրեմն, այս Ապոլինի գույքի մասին օրենքի շարունակումները կրում է ամենօրյա ռեժիմ։ Ամենուրյա ռեժիմով էս Ապոլինի գույքի շարունակումը շարունակվում է։ Ապոլինի գույք, Ապոլինի գույք, Ապոլինի գույք, Ապոլինի գույք։ Ժողովուրդ ջան, Ապոլինի գույքի օրենքին Լուսարասնա համակցությունը կիրարկել է կողմ առաջին ներսում։ Ներկայացել է 27 առաջարկ։ 27 առաջարկից ընդունվել են 2-3 առաջարկ։ Մոտավորապես։ Ֆունդամենտալ հարցեր ենք բարձրացել, որ միջազգային դատարաններում, Հայաստանում ներդրումային միջավայր, ինչի վրա ասես կարա ազդի։ Ասենք ի՞նչ բարդասովորական քրեական գործով տեսեք, մարդիկ հայտարարում են, ասում են Յուքոմ եթե վաճառվի, բաժնետոմսերի փողը պետք է կա պետական բյուջե։ Վարչապետ Իմամուլի խոսնակը Վարչապետյանից հայտարարում։ Չկա չէ այդ օրենք, առանց այդ օրենքի մարդիկ քրեական գործ են հարուցել, Գայք Խաչատրյանին հա տղայի վրա, բան եւ ուզում են բեր։ Այսինքն եթե դուք ունակ եք դա անել, անեք 2 տարի արեք, բերեք։ Ու քննելու եք, քննեք, ու բռնելու եք, բռնեք, ու դատելու եք, դատեք։ Օրենքի տարը պահեք, սա դատեք։ Անօրինական ու դատեցի շուրակալու ձերտը։ Պարզ բանաձևա առաջին օրից ասում եմ։ Քոչանի գործից սկսած ասում եմ, օրենքի տարը պահեք, դատեք, ապացուցեք, դատեք բոլորին։ Իսկ մենք այդտեղ չկանք, որ ու տենակ ասենք, այդ ու գույքներ խլում Փաշինյանը, որ բերի ժողովրդին բաժանի մենք խանգարեցինք, այն։ Իսկ Լիլիթ Մակմուսն է խոսում, մենք մեկն է խոսում, մենք մեկն է խոսում։ Եկա մարդիկ։ Այդ ու որտեղ է, ու մենք խանգարել։ Այո, այս ամեն ինչը պատմունիա Պոլինի գույք։ Այս ժողովուրդը 2 տարի հզոր տնտեսական աճատվել։ Այդ փողը կենտրոնական բանկում դրած է։ Այդ փողից դու չես տալի ժողովրդին։ Ասում ես, սպասեք, երկու հատ արդեն բան է, երևի ռասկուլաչի են արել։ Հուսով երկու հատ տուն բան կա։ Այդտեղ խլենք կբաժանենք ձեզ, ժողովուրդ դրանեք։ Ձեր փողերը բանկում դրած է, թող բաժանեն։ Թող այդ բաժանեն, հետո տարածն այդ դեն դեք բաժանեն։ Բայց ուզում եմ ասել, այդ տվյալը դին մեծ սուտ է։ Մեծ սուտ, որ մենք Ապոլինի գույքի Երևանի հետ կապված ենք։ Մեր մեջ ոչ մեկ ոչ եղել է քաղաքապետ, ոչ եղել է մարպետ, ոչ եղել է նաշնակ իշխանության մեջ, ոչ հոկտեմբերի 27-ն է կազմակերպել, ոչ մարտի 1-ն է կազմակերպել, ոչ 10 տարի հանրապետական կուսակցության անմայրվել, ոչ մի պաշտոն մենք չենք ունեցել։ Մենք ինչ կապ ունենք Ապոլինի գույքի հետ։ Բայց ես ցավոտան եմ, ի՞նչ Ապոլինի գույք։ Ձեզ խափում են ժողովուրդ։ Այս Ապոլինի գույքի մասին հիմա մի ուրիշ էլի իրա սիրած թեմաներից ես հակամ ասել եմ այս մարդկանց, գնացեք նայեք հարյուրավոր ելույթներ, գնացեք տեսեք ոնց է խոսել Էդմոն Մարուկյանը Հովիկ Կարամյանի հեսամբյոնից, գնացեք տեսեք ոնց է խոսել Էդմոն Մարուկյանը Սերժ Սարգսյանի հեսամբյոնից, եւ գնացեք տեսեք ոնց են նրանք խոսում որդի լեգիտիմ ունեցող մեծամասնության հետ, ասելով որ մի քանի վարքյան խոսալու եմ, անդրադառնալու եմ ելույթից։ Ուրեմն այս ամեն ինչին չի մասնա ժողովուրդ։ Ազատ խոսքի դեմը, խորհրդարանի ամբյոնի ընդդիմադ իր ազատ խոսքը ճնշելու դեմը արվում, ինչ որ արվում։ Հարցը չէ որ կամ միսորը ցանկացած պատգամավոր իր մեջ մտնելու անդիմադի պատգամավոր։ Կարող է այս տնտեսագետ Թունյանի հետ բանակ չեմ կամ Արտակ Մանուկյանի հետ։
շշով դուխի տան, վերքյան ծերեն, հետևից խփեն, հնարավոր է, հնարավոր է, ինչու որտեվ չի դատապարտվել, անպատժելությունը ծնելու է նոր այլանդակություններ, նոր այլասերվածություններ, նոր խուլիգանություններ, խուժանություններ. Հիմա Էդմոն Մարուկյանը գնացեք տեսեք, գրեմ Էդմոն Մարուկյան, գրեք Google-ը արեք, Facebook-ում ունեմ, YouTube-ում ունեմ ալիք. Ուրեմն 2012 թվականի մայիսի 6-ին, ուղիղ 8 տարի առաջ, ելել եմ ազգային ժողովի падգամոլ մեծ ամսական ընտրակարգով, այդ օրվանից սկսած բոլոր իմ ելույթները այդտեղ տեղադրված են, մի հզոր արխիվ։ Մտեք, հերթով նայեք, ինչեր եմ արել, ինչ ելույթներ եմ ունեցել։ Ես լավ падգամավոր եմ եղել։ Ես լավ падգամավոր եմ եղել։ Ես 5-րդ գումարման ամենաակտիվ падգամավորն եմ եղել։ Ոչ Փաշինյանը ինչ-որ նախագիծ ա ներկայացրել, ոչ ինչ-որ առաջարկ ա ներկայացրել, ոչ ինչ-որ օրենսդրական աշխատանք։ Ասեմ եկեք եմ ելույթ ունեցա գնացել, դալիճը մեջ շատ քիչ եմ մնացել։ Որտեղ հայ ազգային կոնգրեսի հետ խնդիրներ ունեմ, այտենց։ Դասերի ելույթ ունեմ զգալի գնում բրցով։ Հիմա կտեսնեք Հովիկ Աբրահամյանին ինչ եմ ասել, Սերժ Սարգսյանին ինչ եմ ասել, բայց այդտեղ մեխը գիտեք ինչն է այս թեմայի մեջ։ Ասում ա նայեք ոնց ա խոսում ընդդիմությունը այսօրվա լեգիտիմ իշխանության հետ։ Ժողովուրդ կարող ա մենք լեգիտիմ չենք ընտրվել։ Դուք չեք ասել, որ սա լեգիտիմ խորհրդարան է, մենք էլ ենք ասել։ Այսինքն մենակ դուք եք լեգիտիմ, կամ մենակ դուք եք ժողովրդից ընտրված։ Այսինքն ժողովուրդ ուրիշ մարդ չի ընտրել, բացի ձեզ։ Ժողովուրդ ընտրել ա ձեզ 73%, 88 մանդատ, ընտրել ա մեզ, 18 մանդատ էինք, մեկը դուք եք ա, ընտրել ա ԲՀԿ-ին։ Ոնց եղավ, որ մենակ դուք եք լեգիտիմ, այդ ոնց ա դա դառնում, այդ ես չեմ, ես չգիտեմ դրա բանաձևը։ Այսինքն ես մարդիկ մտածում, որ իրանց ամեն ինչ թույլատրելի ա, ամեն ինչ, նայեք իրանց խոսքերը։ Երբ որ ասում են խոսքի ազատությունը մենք չենք սահմանափակելու, ի՞նչ ա դա նշանակում։ Մեզ շատ են շահարկում, մեզ ճնշում են, որ մենք սահմանափակենք խոսքի ազատությունը, նայեք երիտներ, դիտ մարդկանցի առաջերիտներից ա, Նիկոլ Նելանսը։ Ինչի՞ մասին ա դա, նրա մասին ա, որ ձեզ լավություն են անում, մենք կարանք սահմանափակենք, չենք սահմանափակում։ Հիմա ասում ա, պաճեզներում կփռենք ասֆալտին, բան չգիտեմ, էլի մտնեմ այդ դաշտի չեմ մտնում, մտածում եմ պետք չէ։ Պաճեզներում կփռենք ասֆալտին, չգիտեմ ինչ կանենք, բան ուրեմն ես պաճեզների մասին երբեւե չեմ ունեցել։ Ձեզ դալաններում ծեծելու են, Երջանկ Այշատակ Վահան Հովանիսյանի ելույթն ա, որ ուղղված ա եղել հանրապետական կուսակցության։ Եվ չգիտեմ վարչապետը ինչ էր ուզում դրանով ասել, բայց այն, որ ինքը այսօր արդարացել ա բռնությունը, հիմիկ ա դրել Հայաստանում բռնությամբ հարցերը լուծելու, բռնությամբ մարդու խոսքը ճնշելու, բռնությամբ թույլ չտալու, որ մարդիկ խոսեն, միանշանակ այստեղ երկրորդ կարծիք չի կարող լինել։ Հիմա ուզում տեսնեմ